20 երկրի 2000-ից ավելի մասնակից ունի համաշխարհային պարեն Հնդկաստան 2017 համաժողովը։ Նյու Դելհիում անցկացվող ֆորումին ու նույն խորագրով միջազգային սննդարձնաբերության ցուցահանդեսի բացմանը ներկա էր նաև Հայաստանի նախագահը։ Նա Հնդկաստանում է աշխատանքային այցով վարչապետ Նարենդրա Մոդիի հրավերով։ Համաժողովի մասնագիտական և աշխարհագրական բազմազանությունը վկայում է համաշխարհային պարենային շուկայում Հնդկաստանի ունեցած ծանրակշիռ ներուժի և դերակատարության մասին, որը ձեռք է բերվել անկախության 70 տարիների արդյունավետ աշխատանքի շնորհիվ։ Հազարամյակների պատմություն ունեցող Հնդկաստանին հաջողվել է կարճ ժամանակում տպավորիչ արդյունքներ արձանագրել։ Այն այժմ ոչ միայն ապահովում է իր պարենային ինքնաբավությունը, այլև համաշխարհային սննդարձնաբերության շուկայի ճանաչված առաջատարներից է՝ գյուղատնտեսական մի շարք ապրանքների մասով աշխարհի հիմնական արտադրողն ու արտահանողը։ Գյուղատնտեսական մթերքների վերամշակումն ու պարենային ապրանքների արտահանումը կարևոր նշանակություն ունի նաև Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Հայ արտադրողներն ավանդական փորձի և ժամանակակից տեխնոլոգիաների համատեղման արդյունքում մրգերի և բանջարեղների վերամշակման գործում կուտակել են մեծ դրական փորձ, որի արդյունքում արտաքին շուկաներում հայկական սննդարդյունաբերական արտադրանքի հանդեպ պահանջարկը անշեղորեն աճում է։ Մեր գործընկերներն առաջին քայլերն են ձեռնարկում, դրանք նաև հնդկական շուկային ներկայացնելու ուղղությամբ։ Սերժ Սարգսյանը հեռանկարային է համարում սննդի արդյունաբերության ոլորտում հնդիկ գործարարներին հայկական որոշ ապրանքների արտադրության փորձի փոխանցումը։ Դա հնարավորություն կտա ոչ միայն մեծացնել մրգերի և բանջարեղենի վերամշակման արդյունավետությունը և նոր շուկաներում ներկայացվածությունը, այլև ստեղծել նոր արտադրություններ, ձևավորել նոր աշխատատեղեր։ Տնտեսական համագործակցության ակտիվացման համար նպաստավոր եմ համարում հայ-հնդկական համագործակցության ծավալումը նաև բազմակողմ ձևաչափով, հաշմի առնելով, որ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր է, ինչպես նաև Եվրոպական միության հետ ունի արտոնյալ առևտրային ռեժիմ։ Հայաստանի համար կարևոր է նաև պարենային ապահովությունն ու գյուղատնտեսության կայուն զարգացման խթանումը։ Մեր երկիրը հետևողականորեն աշխատում է նաև այդ ուղղությամբ։ Հազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ուզբեկստանի Հանրապետություն այցի շրջանակներում Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանն այսօր հանդիպել է Ուզբեկստանի Հանրապետության կառավարության ղեկավար Աբդուլլա Արիպովին։ Հանդիպմանը վարչապետը նշել է, որ Հայաստանը հետաքրքրված է Ուզբեկստանի հետ միջպետական կապերի ակտիվացմամբ։ Կարեն Կարապետյանի խոսքով կողմերը պետք է ակտիվացնեն գործարար հանրության առևտրաարդյունաբերական պալատների զարգացման մասնագիտացված գործակալությունների մակարդակով շփումները։ Ուզբեկստանի Հանրապետություն կատարած այցի շրջանակներում վարչապետ Կարեն Կարապետյանը Տաշկենտում մասնակցել է ԱՊՀ կառավարությունների ղեկավարների խորհրդի նախնեղ, ապա ընդլայնված կազմով նիստերին։ Նեղ կազմով հանդիպմանը վարչապետն անդրադարձել է ազատ առևտրի գոտու մասին պայմանագրին, նշելով, որ պայմանագիրը համարվում է այն հիմքը, որը լայն հնարավորություններ է ստեղծում ԱՊՀ-ում փոխշահավետ առևտրատնտեսական համագործակցության առաջխաղացման համար։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի ու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում քննարկվել է 2018 թվականի բյուջեով արտակարգ իրավիճակների, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության հատկացումները։ Հիմնականում հնչեց կամ ամբողջ ֆինանսավորման ամբողջ արժը ֆինանսավորված աշխատավարձին, կամ գրեթե 90% է ամբողջ ֆինանսավորման ուղղվում աշխատավարձի ֆոնդին։ Նախ ես ուզում հասկանամ նախարարությունը ոնց է զարգանում։ Մեկ, այսինքն դուք ինչպես եք տեսնում զարգացումը և տարբեր խնդիրների լուծումը։ Եվ ես երկրորդ հարցը ռուսական 16 միլիոն դոլարի մասին, ինչ որ դուք ասացիք, խնդրեմ մանրամասնեք քիչ ավելի, դա ինչ ռեսուրսներ է և այդ ծրագիրը ինչ պարտավորություն ունի մեր կողմը այդ ծրագրի շրջանակներում։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ինչպես նշվեց, աշխատավարձը մոտավորապես 89% է կազմում, դա թվականակը անձնակազմի պայմանավորված է հերթափոխային ծառայության կազմակերպման առումով, այսինքն մենք ստիպված ենք 4 հերթափոխով պահպանել թվականակը, դրա հետ է կապված նույն խնդիրը կատարելու համար 24 ժամվա հերթափոխային ծառայություն,
արեստավար ծառայության և միջազգային համագործակցության շնորհիվ, որից օրինակներն են, ինչպես նշվեց, Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցության 16 միլիոն դոլարի ներդրումներն են, դա հիմնականում տեխնիկական միջոցներն են, հատուկ տեխնիկական միջոցներն են, ըրդեաշիջման բրկարարական տեխնիկա ժամանակակից։ Հայաստանի փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանը կորեկտ չի համարում Վրաստանում Հայաստանի դեսպանի նշանակման շուրջ աղմուկը, սակայն Ռուբեն Սանդոյանը հայտնի է սկանդալային անցյալով Հայաստանում նրան է պատկանել շների սպանդով զբաղվող մի կազմակերպություն։ Մենք շատ լավ գիտենք, որ նախագահի իրավասության մեջ է բացառապես դեսպանների նշանակումը, ինչ ենք էլ քննարկում դա, իսկ դեսպանի աշխատանքի մասին դատում է և կատարած աշխատանքը, կաշխատի այդ ժամանակ կտան գնահատականը։ Հայաստանում շների սպանդով զբաղված մարդու ներկայությունը Վրաստանում կարող է վատ անդրադառնալ այնտեղի շների կյանքի վրա, պարոն Քոչարյանը տեղյակ է, նշանակումից առաջ վրացիներին զգուշացրել են, որպեսզի նրանք ապահովագրեն իրենց շների կյանքը։ Դա իմ տիրույթում չի։ Բայց այդ մարդը երկար տարիներ աշխատել է Հայաստանի ազգային ժողովում և այդ աշխատանքի արդյունավետության մասին առ այսօր որևէ տեղեկություն չկա, ինչպես է այդ մարդը նշանակվել դեսպան, գուցե ուրիշի նշանակեին։ Նշանակումները լինում են քաղաքական։ Սերգեյ Մինասյանին ագրեման չտալու վրացիների որոշման շուրջ բարձրացած աղմուկը նույնպես կորեկտ չէ, ըստ Շավարժ Քոչարյանի, այստեղ էլ արտգործնախարարի տեղակալն ակնարկում է վրացիների դիվանագիտական անփոփոխության մասին, նրանք չպետք է այդ հարցը դարձնեին հայկական մամուլի թեմա։ Արևան Վրաստանի կողմից մեր մոտ բազմաթիվ դեսպաններ են նշանակվել, բայց երբևից այնս մամուլին դրա մասին չի խոսվել։ Ըստ պարոն Քոչարյանի, ընդունված չէ, որ մինչև դեսպանի նշանակման հրամանագիրը շոշափվեն անուններ։ Դա այնքան էլ կորեկտ չի արևան պետության նկատմամբ։ Ի դեպ, պարոն Քոչարյանն այսօր հայտարարել է, որ նոյեմբերի 24-ին Հայաստան Եվրամիության համաձայնագիրը ստորագրելու համար որևէ խոչընդոտ չկա։ Նա նաև համաձայնվել է Սերժ Սարգսյանի հայտարարության հետ, որ Ղարաբաղի հարցում փոխզիջումները լինելու են ցավոտ։ Եթե Ադրբեջանը խելքի գա և իրոք լուծումը լինի փոխզիջումը, ապա բնական է դա կողմերի համար ցավալի կլինի։ Սակայն պարոն Քոչարյանը հիշեցնում է, որ առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակն ամրագրելու լուծումներ չեն լինելու։ Սա շատ լավ հասկանում են միջնորդները։ Տնակից տուն յուրաքանչյուրից մեկ քայլն է, այս կարգախոսով նախաձեռնությանը միացավ Հայ Հեղափոխական Դաշնակցությունն ու Գյումրեցի մեկ ընտանիքի համար բնակարան գնեց։ Կուսակցության առաջնորդներն անձամբ են Երանոսյաններին իրենց բնակարան ուղեկցում։ Ապահով ծածկ, լույսով, հույսով ու նորանոր ձեռքբերումների ակնկալիքով Երանոսյանների ընտանիքի համար թիվ 1 խնդիրը վերջապես լուծվեց։ Դաշնակցության ոչ առաջի, ոչ էլ վերջի վիրասությունն է մեր քաղաքի համար, մարզի համար։ Դեսեք, եթե հաջորդը լինելու։ Հազարը վիրատվության առաջ։ Հաշվեք, որ արդեն երկրորդ անգամ դիմել ենք ձեզ։ Շնորհակալություն։ Մենք անում ենք ակնի շոր բարձրացնում ենք։ Այն սոցիալական բնակարանները, որ կառուցվեցին, զգալի մասը մեր ընկերոջ նվիրատվությունն ա եղել, ուղղակի չեն բարձրացնել։ Ես արդեն մի քանի ամիս ծրտերի ժամանակ էր, որ կազմակերպությունը դիմել էր մեզ, անցած փորձում էին գտնել հնարավորություն եւ հետեւականորեն մարտիկ ես գործանում էին։ Եվ շատ կարևոր է այստեղ ապահովել ինձ համար սրբազանի ներկայությունը, որտեղ տարբեր կազմակերպություններ կան, բայց այս առաջերը որ ասված սրբազանի ներկայացնելու խորհրդի նախագահը արդեն դարձավստահությունը արդեն կարողանում է որ ճիշտ գործեն կանոն։ Բացել կտար սրբազանի շնորհակալություն։ Երկրաշարժին կորցրել ենք բնակարան, մեր ընտանիքի մի մասին հատկացրել էին, մի մասըս մնացել էինք այդ տնակում ու մինչև հիմա ապրում էինք։ Դեռ խորհրդարանական ընտրություններից առաջ Գյումրին առանց տնակների հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը հանդես եկավ մեկ կուսակցություն մեկ բնակարան նախաձեռնությամբ։ Կոչ արվեց կուսակցությունների նախընտրական քարոզարշավի շրջանակում Գյումրեցի մեկ անոթևանի խնդրի լուծումը ստանձնել։ Արդյունքում Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից 2 բնակարան կնվեց։ Նախաձեռնությանն արձագանքել էր նաև Հայ Հեղափոխական Դաշնակցությունը 6 միլիոնի շրջանակում Մուշ թաղամասում դաշնակցականները 3 սենյականոց բնակարան գնեցին։ Խոստմանը տեր կանգնեց և 6 միլիոն դրամով մենք հնարավորություն ունեցանք ձեռք բերել այս բնակարան, այսինքն կուսակցությունը ամբողջությամբ կարելի ասել ձեռք բերեց բնակարանը և նվիրեց հիմնադրամին։ Դժվար եղավ գտնել հովանավորներ, բավական երկար աշխատեցինք, բայց քանի որ կար խոստումը, ի վերջո պետք էր կատարվեր։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր մի ընտանիք, բազմանդամ ընտանիք
7 անձից կազմված ընտանիք արդեն տանակից տեղափոխվեց 3 սենյականոց բնակարան, կարծում եմ մի լավ բան կարողացանք անել։ Այսպիսի քայլերը ամեն մի անհատի նաև հնարավորությունները օգտագործելով պետք է կարողանանք այս խնդիրը լուծել, որտեղ մոտենում ենք արդեն 30-ամյակին այս սահավոր երկրաշարժի, և սա մեր պատվի հարցն է, որ այլևս չունենանք որևէ ընտանիք, որ տնակներում լինի և տուժի այս ծանր կենցաղային պայմաններից։ Պետության միջոցները ցավոք բավարար չեն, որ բոլորի հարցը միաժամանակ լուծենք։ Երկրաշարժից ի վեր պետությունը բնականաշինության ծրագրեր է իրականացնում, բայց պետք է հասկանանք, որ բոլորին միանգամից միաժամանակ ապահովելը մի քիչ դժվար է, եթե ոչ անհնար։ Բարեկամության այգու տարածքում ևս 10 տնակի խնդիր դեռ լուծված չէ։ Աղետից 30 տարի անց թե գյուղական, թե քաղաքային բնակավայրերում անոթևանների թիվը մտահոգիչ է։ Տարիները շատ երկարեցին, որ ուղղակի ընդլայնվել է, 30 տարում ենք դրես խնդիրը ունենք, ակնհայտ է։ Բայց որ անընդհատ նոր խնդիրներ են առաջանում, սա ևս ակնհայտ է, եւ երկրորդ գաղտնիք չէ, որ ժամանակին հաշվառումավորչային կատարված էր, բայց ընտանիքները բաժանվում են, միավորվում են, մեծանում են, նոր ընտանիքներ են առաջանում, ամենքներից գալիս են Գյումրի, որտեղ թվում է թե երկրաշարժի հետևանք չէ, բայց նրանց ևս պետք է ապահովել։ Պետք է կարողանանք իսկապես մեր երկրում այնպիսի մտքեր ստեղծել, այնպիսի տնտեսության վիճակ ստեղծել, որ հնարավորությունները թույլ տան հասնելու բոլորին։ Գյումրին առանց տնակների հիմնադրամը խնդիր է դրել երկրաշարժի 30-րդ տարելիցը նշել տնակներից վերջնականապես ազատված քաղաքում, իսկ դրա համար կարևոր է յուրաքանչյուրի թեկուս ամենափոքր ներդրումը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Սիրիական բանակն ամբողջությամբ ազատագրել է դերձորը, բանակին հաջողվել է դուրս մղել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման զինյալներին վերջին հենակետից և լիարժեք վերահսկողություն սահմանել դերձորի ամբողջ տարածքի նկատմամբ։ Իսպանիայի ազգային դատարանը որոշում է կայացրել միջազգային օրդեր հատկացնել Կատալոնիայի խորհրդանի նախկին ղեկավար Կարլես Պուչդեմոնի և Կատալոնիայի կառավարության մյուս նախկին պաշտոնյաների ձերբակալության համար։ Նրանք հիմա Բելգիայում են, Բարսելոնայում հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ, հավաքվել են Կատալոնիայի բարձրագույն դատարանի շենքի առջև, ողոքելով իսպանական դատարանի որոշման դեմ։ Չիկագոյում դիմակավորված անձամտել է Starbucks սրճարան և կրակ բացել։ Իրավապահ մարմինների տեղեկություններով առնվազն մեկ մարդ զոհվել է, կան տուժածներ։ Հանցագործը դեպքի վայրից անհետացել է, ոստիկանները հետախուզում են հայտարարել։ Շվեդ ոստիկանները ձերբակալել են հենց ընթացքի ժամանակ բեռնատար մեքենաների թալանող հանցախմբի։ Գիշերային ժամերին չարագործները մարդատար մեքենայով մոտեցել են ընթացքի մեջ գտնվող բեռնատարներին, շարժվելով նույն արագությամբ։ Կողոպտիչները կանգնելով իրենց մեքենայի առաջնամասին, բացել են բեռնատարի հետնամասի դռները և մտել ներս։ Այդտեղից արդեն բեռը փոխանցել են հանցակիցներին ու նույն ճանապարհով վերադարձել հետ։ Մարսելի պաշտպան Պատրիս Էվրան կարմիր քարտ է ստացել Եվրոպա լիգայի խմբային փուլի 4-րդ տուրի Վիտորիա Գիմարայնշի հետ խաղի մեկնարկից առաջ։ Նախավարժանքի ժամանակ Մարսելի երկրպագուները վիրավորական բացականչություններ են հնչեցրել նրա հասցեին։ Ֆուտբոլիստը մոտ կես ժամ կարողացել է զսպել իրեն, բայց հետո մոտեցել է երկրպագուներին։ Կողմերը լեզվակրվի մեջ են մտել, ինչից հետո Էվրան ոտքով հարվածել է երկրպագուներից մեկի գլխին։ Էվրան դարձել է պատմության մեջ առաջին ֆուտբոլիստը, որը Եվրոպա լիգայի խաղի մեկնարկային սուլիչից առաջ հեռացել է խաղադաշտից։ Ավստրալիայում զբոսաշրջիկը հազիվ է փրկվել կայծակի հարվածից։ Տղամարդը գտնվել է հյուրանոցի պատշգամբում, հարվածի վայրից ընդամենը մի քանի սանտիմետր այն կողմ։ Կարելի է ասել, պատահականության արդյունք է, որն է չի դարձել կայծակի զոհը։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Մինչ Նյու Յորքի ոստիկանությունը շարունակում է հետաքննել Մանհեթենի սրտում երեքշաբթի օրը տեղի ունեցած ահաբեկչության մանրամասները, Թրամփը լրագրողներին տեղեկացրել է կոնգրեսին ուղղված իր կոչի մասին, որը վերաբերվում է ԱՄՆ-ի խաղարկային վիզաների գրին քարտի խաղարկության ծրագրի անապաղ դադարեցմանը։ Բազմազանության վիճակախաղը գեղեցիկ է հնչում, բայց այն լավը չէ, այն երբեք լավը չի եղել և մենք դրան դեմ ենք։ Թրամփը ընդգծել է, որ մասնագիտական հմտությունների վրա հիմնված վիզաների նոր ծրագիրը ավելի դրական ազդեցություն կունենա ԱՄՆ-ի անվտանգության և տնտեսության վրա։
Եվ մենք ցանկանում ենք ձեռ բազատվել այս ծրագրից։ Այս մարդը, ինչպես ցանկանում եք, որակեք նրան, իր հետ այլ մարդկանց է այս երկիր բերել։ Նախնական տվյալներով նա իր հետ ևս 23 մարդ է բերել ԱՄՆ, ինչը անընդունելի է։ Trump-ի այս հայտարարությունը արդեն մեծ աղմուկ ու հանրային քննարկումների նոր ալիք է բարձրացրել։ Դեմոկրատները մեղադրում են նրան Նյու Յորքի ողբերգությունը քաղաքականացնելու մեջ։ Նյու Յորքի նահանգապետ Անդրու Քուոմոն իր երևույթում նշել է. Նախագահի Twitter-ային ուղերձը ըստ իս անօգուտ էր եւ փաստերով չհիմնավորված։ Իմ կարծիքով դրանք միտված էին մատնացույց անելու եւ իրավիճակը քաղաքականացնելու։ Նա անդրադարձ էր կատարում դեպի ներգաղթի քաղաքականությանն ու վիզաների վիճակախաղին, մեղադրելով մարդկանց, ովքեր ժամանակին այն հաստատել են։ Բազմաթիվ վերլուծաբաններ թերահավատորեն են վերաբերվում, որ գրին քարտի խաղարկության ծրագրի դադարեցումը կարող է նպաստել ԱՄՆ-ի անվտանգության բարձրացմանը։ Մենք առնչվում ենք ոչ միայն միջազգային ահաբեկչության խնդրի մեկ այլ դրսևորման հետ, այլ նաև մեր երկրում տեղ գտած ու բարգավաճող խնդրի հետ, այն ծայրահեղականությունը, երբ մեր երկրում մեծացած երիտասարդը գնում է նման ծայրահեղ քայլի։ Թրամփն այժմ մտադրված է ԱՄՆ-ի արդարադատության առնչվող նոր բարեփոխումների փաթեթ առաջարկել, մատնանշելով դրանց կյանքի կոչման անհապաղ անհրաժեշտությունը։ Ճաշեր, բանջարեղենային աղցաններ ու առանց հավելումների հյութեր։ Դպրոցական սննդի ազգային ծրագիրն արդեն 7-րդ տարին է իրականացվում Հայաստանում։ Այն աստիճանաբար փոխանցվեց կառավարությանը։ 4 մարզ՝ Արարատը, Սյունիքը, Վայոց ձորն ու Տավուշն օգտվում են պետական բյուջեի ֆինանսավորումից։ Հերթը Շիրակինն է։ Տարական կրթություն իրականացնող 151 դպրոցի շուրջ 14,000 երեխա կօգտվի ծրագրից հաջորդ տարվանից։ Եթե նախկինում սնունդը տրամադրվել է Պարենի համաշխարհային ծրագրի կողմից, ապա 2018 թվականի Վարիս դպրոցների հաշվին պետ բյուջեից գումար է փոխանցվելու, որը ծախսվելու է երեխաներին սնունդով ապահովելու նպատակով։ Բյուջեից տրամադրվելու է 140 դրամ, որից 120 դրամը նախատեսվում է երեխաների սննդի ձեռքբերման համար, 20 դրամը կազմակերպական ծախսերի համար։ Հնարավոր կլինի արդեն ոչ թե 4 սնունդ, բուլկի կամ թխվածքաբլիթ հյութի հետ կամ կաթի հետ տրամադրել երեխաներին, այլ կազմակերպել տաք սննդի մատակարարում դպրոցահասակ առաջինիս 4 դասարանի երեխաներին։ Դպրոցների խոհանոցներն ու ճաշարանները նորոգվելու են, կառավարությունը նաև անդրաժեշտ տեխնիկա կտրամադրի։ Դպրոցական օրինակելի ճաշացանկ է կազմվելու։ Ծրագիրն առաջինը ներդրվել է Տավուշի մարզի Թեղուտ համայնքի միջնակարգ դպրոցում։ Նախակրթարանում եւ տարական դասարաններում սովորող 132 աշակերտ է օգտվում դպրոցի խոհանոցից։ Տնորենն ասում է, կերակուրները տնականից չեն տարբերվում։ Հիմնել ենք այս ծրագրի շրջանակներում դպրոցամերձ այգի, որտեղ երեխաները եւ դասաժամերին պրակտիկ աշխատանք են կատարում եւ այդ ողջ ծնունդը մտնում է ճաշարան եւ այնտեղ պատրաստում են ու եւ հյութեր են պատրաստում մրգերից եւ տարբեր տեսակի բանջարաբոստանային կուլտուրաների ծաղցաներ եւ այլն ու տրամադրվում է երեխաներին։ Ոսպով փլավ ուտել, թե տաք ճաշ դպրոցի տնորենն ու խոհարարն են որոշելու, որպեսզի գումարները չփոշիանան ու կոռուպցիոն ռիսկերը բացառվեն, վերահսկողություն կիրականացնեն երկու շահագրգիռ կողմերը՝ կառավարությունն ու ծնողները։ Հակակոռուպցիոն ռիսկները այդ օրենքի մեջ արդեն նշված է, թե ինչպես պետք է կատարել։ 3 մատակարարից գնահարցում կատարելով որոշում է ոչ թե մեկ մարդ է ընդունում, այլ կոմիտեի կողմից, որտեղ անպայման ծնողական ծնողների ներկայացուցիչները կլինեն։ Բացի դրանից մենք բոլորը երամսյակը մեր կողմից էլ է ստուգվում, որից հետո երբ որ հանձնվեց կառավարությանը, համապատասխան մարմիններ էլ է ստուգել։ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագիրը իրականացնում է ուժեղ մոնիտորինգ, եւ յուրաքանչյուր անգամ մենք մոնիտորինգ իրականացնելուց ուսումնասիրում ենք ծրագրի որակը, ուսումնասիրում ենք պատրաստված ճաշատեսակները, զրուցում ենք ծնողների հետ, երեխաների հետ նաև, եւ այստեղ մենք արձանագրում ենք, որ մեծ հաջողություններ ունի այս ծրագիրը։ Իսկ մեր նախաձեռնությունը հունվարից արդեն նախատեսում է բարելավել 3 ուղություններով։ Առաջինը՝ բազմազան սարքել երեխաների սնունդը, ռացիոնը, օրակը, օրվա ռացիոնը, մենյուն։ Այսինքն, եթե մենք հիմա տրամադրում ենք 6 տեսակի պարենամթերք, արդեն կսկսենք տրամադրել 20 տեսակի պարենամթերք։ Արկա սննդամթերքով կարելի է
վեց տարբեր, վեց, յոթ տարբեր տեսակի ճաշատեսակ պատրաստել և ամեն օր պարտադիր չի, որ նույն ճաշատեսակը տրամադրել։ Այստեղ արդեն գալիս են և տնօրենների ցանկության խնդիրն է բարձրանում և պատրաստակամության և անշուշտ նաև այն խոհարարների, ովքեր այս պահին սովորում են, վերապատրաստվում են ու նաև պատրաստ կլինեն այդ ծրագիրն իրականացնել։ Մատակարարներին ընտրելիս շեշտը դրվելու է տեղական աշտադրողների վրա, որպեսզի հնարավոր լինի նպաստել ֆերմերային տնտեսությունների զարգացմանը։ Դպրոցական սննդի ազգային ծրագրի պատասխանատուները դասընթացներ են կազմակերպում, արդեն 149 դպրոցի տնօրեն ու խոհարար է վերապատրաստվել։ Նազել Էլբակյան, Խան Հովանեսյան, այսօր։ Միջազգային ճամբարի ամփոփում համերգ Գյումրու Թատերական Հրապարակում։ Ազգագրական մշակութային Գյումրի նախագծի շրջանակներում միջազգային պատանեկան ազգագրական հնագիտական ճամբարի մասնակիցներն այսօր Գյումրիում էին։ Գյումրեցի, Երևանցի, Ջավախցի և Բուլղարացի դպրոցահասակ երեխաները միավորվել են մեկ գաղափարի շուրջ՝ ներկայացնել ազգային մշակույթը։ Երևանի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում է մեկնարկել առաջին միջազգային պատանեկան ազգագրական հնագիտական բաց ճամբար հավաքը։ Ծրագրի շրջանակներում անցկացվել են ազգային երկու պարի, ձիախաղերի, թատերական, նկարչական և այլ միջոցառումներ։ Նախաձեռնությունը մասնակիցներին հնարավորություն է տալիս լայնացնել աշխարհայացքը։ Ճամբար համերգի մասնակիցները շփվել են պարի լեզվով, միմյանց ներկայացրել ազգագրական պարերն ու կատարել փորձի փոխանակում։ Ծրագրի նպատակն է մշակութային երկխոսության լեզվով հաղորդակցվել ու միմյանց ներկայացնել ազգագրական պարերի մշակույթը։ Կազմակերպիչների խոսքով ճամբար հավաքը կլինի ամենամյա։ Կարևորը այս ճամբարի ժամանակ սահմաններ չկան, բոլորը պարում են, բոլորը իրար հասկանում են, լեզու գոյություն չունի, մենք իրար հասկանում ենք, ու սա այսօրը որպես ճամբարի ամփոփում որոշեցինք անցկացնել մշակութային քաղաքում Հայաստանի, հա, Գյումրում, եւ տարբեր մասերում Գյումրու անցկացրեցինք պարատներ, փոքրիկ պարային խաղերքեր, քայլք կատարեցինք Գյումրու փողոցներով, այս պարատնից հետո ունենք այցելություն դիտողցած թանգարան, որպիսի մեր ճամբարի մասնակիցները առավելագույնս այստեղից ինֆորմացված, ինչ-որ բան ստացած գնան։ Նպատակը մշակութային երկխոսության առանձնահատկություններն են և նաև փորձի փոխանակման կարելի ասել, այսինքն ներկայացնել սեպականը և նաև տեսնել, թե այլոք ինչպես են իրենց մշակույթը ներկայացնում։ Այստեղ շատ կարևոր հետաքրքիր սերնդափոխության նաև հնարավորություն կա, այսինքն հիմնականում դպրոցականներն են մասնակցում։ Պարային համարների նպատակը, որ մենք միախմբվենք, պարենք միասին, զգանք ինչ է ազգային պարը։ Հատկապես կարևորում եմ Գյումրու և Ջավախի համագործակցություն, Շիրակի մարզի և Ջավախի տարածային առումով ավելի մոտ են գտնվում իրար, և ճիշտ է, նույն մշակույթն է, բայց տարբեր այդ էլեմենտներ կան, որոնք ավելի հետաքրքիր են դարձնում մշակույթային նյուանսները, ավելի հետաքրքիր են դարձնում, և փորձի փոխանակում շատ կարևոր է, մենք տալիս ենք մերը, նրանք տալիս են իրենցը, և ավելի ենք հարստացնում մեր մշակույթը։ Գյումրու Սև Պերտ ամրոցում մեկնարկել է Պրնցկամարտի հուշամրցաշար նվիրված Արցախի մարտերում զոհված զինվորների հիշատակին։ Մինչև Պրնցկամարտիկների ռինգ դուրս գալը տեղի ունեցել մրցումների բացման արարողությունը։ Ներկաները նախ 1 րոպե լրությամբ հարգել են զոհված զինվորների հիշատակը։ Շիրակի թեմի առաջնորդ Աջապահյանը, Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանն ու Գյումրու քաղաքապետ, Շիրակի մարզի Պրնցկամարտի ֆեդերացիայի նախագահ Սամվել Պալասանյան իրենց շնորհակալությունն են հայտնել միջոցառմանը ներկա զոհված զինվորների ծնողներին, հարազատներին ու ընկերներին և նշել, որ նմանատիպ հուշամրցաշարերի անցկացումն անհրաժեշտություն է հայրենիքի համար ընկած հայրենիներին եւս մեկ անգամ հիշելու համար։ Այսօր պետք է մենք կարողանանք հիշել։ Սպորտը նույնպես պետք է հիշի իր միջոցառումներով։ Մրցումներն անցկացվում են առաջին անգամ, այն կտևի 3 օր։ Կազմակերպիչները հույս ունեն, որ այն կդառնա ավանդական ու կնալով կավելանա մասնակիցների աշխարհագրությունը։ Անդրանիկ հուշամրցաշարին մասնակցում են Երևանը, Գյումրին, Վանաձորը, Արթիկը, Աբովյանն ու Ճամբարակը ներկայացնող Պրնցկամարտիկները։ Առաջնության գլխավոր մրցավարն է 1987 թվականի Պրնցկամարտի Եվրոպայի չեմպիոն Մեխակ Ղազարյանը։ Պրնցկամարտիկները մենամարտելու են նոր ռինգում, որը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Այնտեղ դեռ չեմ վերջացրել, այնտեղ նաև այդ ցկելու բանը, այդ ինչ-որ բաներ կա, որը ուղղակի չհասցրեցին, բայց ռինգը բավականին լավ ռինգ է, որը միջազգային չափորոշիչներին համապատասխանում է, և այստեղ նաև կարող ենք պրոֆեսիոնալ նույնիսկ մրցաշարեր անցկացնել։
Ասվում էր, որ դեռ անցած տարի Սևպերտ ամրոցում անցկացվելու են պրոֆեսիոնալ պրանցկամարտի մենամարտեր, սակայն դա տեղի չունեցավ։ Սամվել Պալասանյանը նշեց, որ պատրաստ են նման մենամարտեր ընդունել, սակայն շատ բան կախված է նաև Հայաստանի պրանցկամարտի ֆեդերացիայից։ Պարտմրցաշարը պրոֆեսիոնալի հետ կազմակերպել է, որը բնականաբար կազմակերպելու են համապատասխան պրոֆեսիոնալ նաև, ասենք, դեմ այդ կազմակերպությունները, որոնք կան։ Իհարկե, դա առաջարկություն եղավ, մենք հնարավորություններ արդեն քաղաքում ունենք։ Ներկաները վստահեցրին, որ առաջնության անցկացումը ևս մեկ քայլ է դեպի մարզաձևի մասսայականացումը, այն օգնում է բացահայտել նոր տաղանդներ։ Հապետարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։